8 տարի է Հայաստանը կառավարում է քաղաքացիական պայմանագիրը։ Իշխանության գալուց առաջ ու հետո 2018 թվականին այս ուժը բազմաթիվ խոստումներ էր տվել այն քաղաքացիներին, որոնք իրենց հավատում էին։ Նախքան իշխանության գալը ավելին ընդդիմադիր падգամավոր եղած ժամանակ օրինակ Փաշինյանը բազմից է խոսել արագաչափերի մասին։ Երթևեկության կանոնների խախտումների համար Հայաստանի Հանրապետության քաղաքացիները խնդրում եմ ուշադրություն դարձրեք թվերին։ Վճարել են մոտ 3 միլիարդ դրամ 2012 թվականին, երբ որ տեսախցիկները գործադրվել են։ Միանգամից այդ տարի տեղադրումից հետո վճարել են 7.5 միլիարդ դրամ, այսինքն նախկինի 4.5 միլիարդ դրամով ավել։ Իսկ 2013 թվականին վճարել ենք 11.3 միլիարդ դրամ, այսինքն 8.5 միլիարդ դրամով ավելի, քան 2011 թվականին։ Սա բազմաթիվ ելույթներից մեկն է, երբ Նիկոլ Փաշինյանը բողոքում է արագաչափերից եւ տեսախցիկներից։ Քիչ է մնում մեր պատիեզների դիմաց էլ արագաչափ դնեն, որպեսզի տեսնեն մենք մեր տնից սահմանված արագությամբ ենք դուրս գալիս, թե չէ։ Հետո արդեն որպես ԿՊԱ-կան ընդդիմադիր падգամավոր նիստ էին արել ու որոշել արագաչափեր պետք չեն մեր երկրին։ Մենք վերջերս քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության նիստում քննարկել ենք այս հարցը եւ եկել ենք միանշանակ եզրակացության։ Մեր կուսակցության դիրքորոշումն է, որ արագաչափերը միանշանակ պետք է հանվեն Հայաստանի ավտոճանապարհներից։ Եվ այս հարցը մենք դնելու ենք մեր կուսակցության ծրագրային եւ այդ թվում նախընտրական ծրագրերի հիմքում։ Իսկ իշխանափոխության օրերին բոլորն են հիշում հայտնի այս կադրը, երբ Փաշինյանը փակում է արագաչափերը։ Ընդդիմադիր Փաշինյանից վարչապետ Փաշինյան տրանսֆորմացիայի ճանապարհին խոստումները հիմնականում չեն պահպանվել։ 2026 թվականին Հայաստանում տեսախցիկները ոչ միայն շարունակում են գործել, այլև դրանց թիվը պարբերաբար ավելանում է։ 2018 թվականից առ այսօր քաղաքացիները արագաչափերի ու տեսախցիկների արձանագրած խախտումների դիմաց շարունակում են միլիոնավոր դրամներ վճարել։ Պարգևավճարներ։ Նախկին իշխանությունների ժամանակ քննադատվում էին պաշտոնյաների բարձր հավելավճարները։ Վարչապետի աթոռը ստանձնելուց հետո պարգևավճարների թեման մեղմելու փորձ արվեց, դրանք կրճատվեցին։ Իմ որոշմամբ մարտ ամսին բարձրաստիճան պաշտոնյաները պարգևավճար չեն ստանալու եւ այդ գումարները օգտագործվելու է կորոնավիրուսի դեմ պայքարի համար։ Այսօր արդեն Փաշինյանի կառավարությունը պաշտպանում է պարգևավճարների համակարգը, ասելով, որ դրանք աշխատավարձի մաս են։ Պետական որոշման շրջանակներում ես ամսական, եթե չեմ սխալվում, 1.5 միլիոն դրամի չափով վարձատրության ավելացում եմ ունեցել։ Ազգային ժողովի ամբողջ աշխատակազմը եւ падգամավորները, անկախ որ խմբակցության падգամավոր են, անկախության տոնի արդիվ ստացել են իրենց որպես սիմվոլիկ պարգևատրման տեսքով գումար, պարգև անկախության տոնի հետ կապված։ Կոռուպցիա եւ հովանավորչություն։ Խոստանում էր արմատախիլ անել համակարգային կոռուպցիան ու խնամի ծանոթ բարեկամ համակարգը։ Կա քաղաքացիական ծառայության օրենք եւ մենք պայքարում ենք, որ ամեն իշխանություն չգա եւ իր բաժանաղին չմտցնի պետական կառավարման համակարգ։ Ես խոստումը կատարվել է, թե չի կատարվել։ Լիարժեք 100%-ով կատարվել է։ Խոստումը չի կատարվել։ Առնվազն Արարատի նախկին մարզպետ Գարիկ Սարգսյանը չի հերքում ազգականներին ու մտերիմներին աշխատանքի տեղավորելու մասին լուրերը։ Ինչ վերաբերվում է այն հանգամանքին, որ ես պաշտոնի եմ նշանակել իմ հարազատին կամ բարեկամին իմ որոշմամբ, այսինքն նշանակել եմ հայեցողական պաշտոնի, ունեմ մեկ զարմիկ ում նշանակել եմ ինձ օգնական եւ ունեմ մեկ եւս ազգակցական բարեկամ, ում նշանակել եմ ինձ խորհրդական։ Ոստիկանության գործողությունները։ Նախկինում Փաշինյանը խիստ քննադատում էր ցուցարարների նկատմամբ ուժի կիրառումը։ Որպես մեկ օրինակ, Փաշինյանը 2013-ին դիմել էր ՀԿՑ պահանջելով քննություն սկսել Շանթ Հարությունյանի նկատմամբ ոստիկանների բռնության դեպքի առնչությամբ։ Փաշինյանը գալով իշխանության բողոքի զանգվածային ակցիաների միջոցով փոխեց ոստիկանության ղեկավարությանը նախկին ուժային քաղաքականության քննադատության ֆոնին։ Հետագայում արդեն Փաշինյանի դեմ բոլոր բողոքի ակցիաների ժամանակ ոստիկանությունը շարունակեց ուժ կիրառել։ «2019-ի դեկտեմբերին Փաշինյանն ու այն ժամանակ պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը միասին փորձարկեցին իրենց բնորոշմամբ այդ տարվա գլխավոր ձեռքբերումը՝ Su-30 SM բազմաֆունկցիոնալ կործանիչը։ Պատերազմից հետո Փաշինյանի հայտարարությունների ու դրան նախորդող գործողությունների միջև մեծ հակասություն կա։ Ցավոք սրտի պատերազմի ընթացքում մենք չէինք հասցրել ձեռք բերել այն անհրաժեշտ
բոլոր աքսեսուարները, հրթիռները, որոնք հնարավորություն կտային Su-30 SM գերժամանակակից զենքը կիրառել իր նշանակությամբ եւ հզորությամբ։ 8 տարի առաջ Արցախը Հայաստան է եւ վերջ հայտարարելով ու Շուշիի ազատագրման տարեդարձը շնորհավորող Փաշինյանի գնահատականները պատերազմից հետո կտրուկ փոխվեցին։ Շուշի մի դժբախտ, դժգույն քաղաք էր, մեզ պետք էր Շուշի։ Փոխվեց նաև Հայոց ցեղասպանության վերաբերյալ Փաշինյանի խոսույթը։ Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը մեզ համար կարևոր է ոչ միայն պատմական ճշմարտության արձանագրման առումով, այլ նաև որպես ցեղասպանությունների կանխարգելման գլոբալ շարժման մի կարևոր բաղադրիչ։ Այս հայտարարությունից գրեթե 7 տարի անց Փաշինյանը հակառակ տրամաբանությամբ է մտածում։ Մենք հայոց ցեղասպանության պատմությանն էլ պետք է վերադառնանք, պետք է հասկանանք լավ ինչ է տեղի ունեցել եւ ինչու է տեղի ունեցել։ Ոնց է որ 1939 թվին հայոց ցեղասպանության օրակարգ չի եղել եւ ոնց է որ 1950 թվին հայոց ցեղասպանության օրակարգ հայտնվել է։ Իսկ այս հայտարարությունից էլ ընդամենը 1 տարի անց հանուն առևտրի ու խաղաղ համակեցության Փաշինյանը հրաժարվում է պատմական արդարությունից։ Ես որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ ընդհանրապես հրաժարվում եմ այսպես կոչված պատմական արդարության վերականգնման օրակարգից։ Պաշտոնավարման 8 տարվա ընթացքում Փաշինյանի խոստումներն ու խոսույթը կտրուկ փոխվեց։ Ընդդիմադիր Փաշինյանի հայտարարություններն ու վարչապետ Փաշինյանի քայլերը մեծամասամբ չեն համընկնում։ Իշխանությունը դա բացատրում է պետական կառավարման պատասխանատվությամբ, մինչդեռ ընդդիմախոսները պնդում են, տարիներ առաջ տրված բազմաթիվ խոստումներ այդպես էլ մնացին անկատար։